Բավական ինչպես ես։ Դաշտավայրը մեծ է։ Լավադրությունը։ Գերազանց։ Գերազանց։ Այո։ Հաճախ ասում են գերազանց շատ լավ չեմ հուզում, բայց բեմում հուզվում են, դողում են եւ դա խանգարում է երկեցողության։ Բնական։ Այ ոնց է քեստում, դա կլինի թե չլինի։ Ստում եմ չի կարա էլի, մի փոքր կարող է։ Դե փոքր է, բայց չի խանգարի երկեցողության։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Ռաֆայել Բադալյանն եմ, 18 տարեկան, քաղաք Ծաղկաձորից։ Ես լավ տեղից եք եկել։ Շնորհակալություն ուրեմն, շնորհակալություն։ Ինչ եք անում քաղաք Ծաղկաձորում։ Այժմ Ծաղկաձորում մենակ ապրում եմ, իսկ սովորում եմ Երևանում մակավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետում, որպես դուդուկի բաժին, էլի։ Ապրեք դուք։ Ողջույն ձեզ, ես Ռաֆայել Բադալյանն եմ, քաղաք Ծաղկաձորից։ Ապրում եմ Ծաղկաձորում, ավարտել եմ Ծաղկաձորի արվեստի դպրոցը, դուդուկի եւ վոկալի բաժինները։ Այժմ սովորում եմ Խաչատուր Աբովյանի մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետում, դուդուկի բաժնում։ Երկերը սկսել եմ եկեղեցուց, Մանուկ Հասակի Սարայում եմ եկեղեցում։ Մեր վանահոր խորհրդով ասեց արի ծառը եկեղեցում։ Ես էլ ցանկություն հայտնեցի, սկսեցի հաճախել եկեղեցի։ Հաճախում եմ, կարելի ասել, ամեն օր, կիրակի օրերը, ժամերգությունների եւ այդպես օրս անցնում եմ։ Մի անգամից հենց անսպասելի սկսեցի գալ մեկ-մեկ, շաբաթը մեկ, ամսվա մեջ մի անգամ, հետո սկսեցի դարձնել ամեն շաբաթ կիրակի, հետո դարձեցի ամեն օր, առավոտ ժամը 10-ին ժամերգություն, երեկոյան ժամերգություն եւ այսպես մինչեւ շարունակ հիմա։ Սկզբից բռնում էի մոմ, հետո վերջում ինչ որ օգնում էի սարգավակներին, սկսեցի արդեն դպրություն անել։ Հոր եւ որ քո եւ որ քույր ծրքո, այժմ եւ միշտ եւ ամիտ Երուսաղեմից ամեն։ Աստյան չի ժամ երեկոյիս, ամենեքյան ամառնալով ձեռս վեր փառավորեմ ինձ քեզ Տեր Աստված մեր, ոչ նորես ես մեզ տիրս հաղությամբ անցուսանել եմ հասանելի ժամ երեկոյիս։ Դե որ սկսեցի հաճախ գնալ, արդեն ինձ շատ դուր էր գալի այդ աշխարը, որ նայում էի հոգևորականներին, սարգավակներին, ծառայողներին, ով որ գնում էր ճեմարանբան, երանի էի տալի, թե երբ մեծանամ, իմ տարիքն է գա, որ ես դպրոցն ավարտեմ, գնամ ճեմարան, բայց հետո իմ պլանները փոխվեցին, հետո սկսեցի երգել, որ ծառայում եմ եկեղեցում, սկսեցի վոկալով զբաղվել, հետո վոկալի հետ մեկտեղ զբաղվեցի դուդուկով, դրա համար էլ սենց խառնումա վիրար, գնում էի եկեղեցի, ասում էի դի՞ չէ, դի դառնամ հոգևորական, հետո որ գնում էի դուդուկի կամ վոկալի, ասում էի չէ, դի դառնամ երաժիշտ եւ այսպես շարունակ, հետո որոշեցի, որ դի դառնամ երաժիշտ։ Անչափ ուրախացա, երբ Ռաֆայելից իմացա, որ հայտ է ներկայացրել մասնակցելու X Factor նախագծին։ Ինձ համար ողջունելի են նման նախագծերը, այն բանով, որ կարողանում են բացահայտել մեր երիտասարդ երեխաների, ուրեմն, տաղանդը։ Եվ Ռաֆայելն էլ կարծում եմ, որ հենց եկեղեցուց բացահայտ դարձավ, որ ինքը երկի նկատմամբ հակումներ ունի, տաղանդա շատ տղա է։ Նրա ձայնը բացվեց հենց եկեղեցում։ Եվ այն հանգամանքը, որ ինքը երգում է ժողովրդական երգ եւ նաեւ ծանոթ է մոտիկից ծանոթ է հոգեվոր երաժշտությանը, վստահ եմ, իրեն պիտի օգնի հետագա կարիերայում, ձևավորվելու իբրև երաժիշտ, չգիտեմ, գուցե երգիչ, գուցե ուղղակի երաժիշտ, բայց վստահ եմ, որ այս գործում անելիք ունի նաև X Factor նախագիծը, որտեղ կկարողանա մեծ փորձառություն ձեռք բերել, որտեղ նաև պրոֆեսիոնալ, այսինքն մասնագետները կաշխատեն նրա ձայնի որակի լավացման վրա։ Երազանքում եմ, որ դառնամ մեծ երաժիշտ, մեծ անունով երաժիշտ, թե կլինի երգելով, թե կլինի նվագելով, բայց ուզում եմ դառնալ մեծ երաժիշտ, դառնալ լավ մարդ։ Այս գալիք 2017 թվականին մոտենում էին բանակում ծառայելու տարիքը, ժամանակը։ Ես պետք է մեկնեմ անպայման ծառայության։ Ես հայրենիքին պատրաստ եմ ծառայելով, թե կլինի զենքով, թե կլինի երաժշտությամբ, թե կլինի հոգևոր տարբերակով, պետք է ծառայենք մենք մեր հայրենիքին։ Ինչ եք այսօր երգելու։ Այսօր կատարելու եմ Արաբո Իսպիրյանի «Տուն իմ հայրենի»։ Thank you.
Կարոտել եմ տունի հայրենի Ինչ նա երկու հիմա Սուր արաբոլի Նու ամրոցնես հազոր հայրերի Իսկ նարը միկրովոնը կաշել Մատուրնես դու մեր կանքոս մայրերի Հայրենիք աղոտում եմ աստված պահպանի Գիտեք ինչ ձեր ամենակարևորը զգում եք, ինչ իմաստն եք երգում, ձեր դեմքը, ձեր էմոցիաները, այդ ամենը ինչ որ դուք ասում եք մեզ, մենք դա հասկանում ենք եւ ընդունում ենք եւ կիսում ենք ձեզ, այդ ինչ համար ձեր շնորհակալություն, որտեւ քիչ է տեղ ունենում նման դեպքեր, շատ գեղեցիկ եք երգում, շատ գեղեցիկ ձայն ունեք, նորում եթե համարենք, որ դուք նոր 18 տարեկան եք,
այս տարիքի ես ոչի համար ինձ թվում է շատ լավ էր։ Ես ուզում եմ շնորհակալություն ասեմ ձեզ։ Վերջերս իսկապես նկատել եմ, որ նման երկրից ավելի շատ եմ սկսել շաքաղվել։ Մեծանում ես, Էրիկ ջան։ Դա երևի նրանից է, որ օրեցօր ավելի ու ավելի շատ եմ գնահատում, արժեքավորում ու սիրում մեր հայրենիքը։ Երկի համար առանձին շնորհակալություն Արաբոյին, իսկ ձեր շնորհակալություն պարս կատարման համար, ոչ մի ավելորդ բան այս կատարման մեջ չարեցիք, կարևորը հոգին էր, կարևորը, որ դուք էլ եք սիրում ձեր հայրենիքը, լիքը կար։ Շնորհակալ եմ։ Ռաֆայել, սկիզբը, որ սկսեցիր երգի, ես ուզում էի գայ մոտենայի միկրոֆոնը քաշեի, որովհետև ինձ թվաց ձայնագրությունն է Արաբոյի, որտեղ այնքան զուլալ ու մաքուր ես երգում, որ չէի հավատում, որ շատ մաքուր ես երգում, շատ, դե որ ռիթմից ընկար այդտեղ արդեն հասկացա, որ չէ, սա ձայնագրություն չի, արդեն Էրիկին քանի անգամ ասեցի, հեսա մոտենում եմ, միկրոֆոնը հեռացնեմ, մի հատ տեսեմ ինչա կատարում։ Ես չեմ թողել հավատա, ուզում եք կար։ Չէ, բան չասեց ինքը, ուղղակի ես զսպեցի ինձ։ Ասում եմ միա։ Սիրուն ես երգում, անխոս դու ունես ինչ-որ կոնտրությունը, որ դու սիրում ես այս ոճը, վստահ եմ ժողովրդական էլ շատ սիրում կերգես։ Անպայման։ Սա շնորհված տղա ես, Աստված քեզ երկու թուշդ պատել է։ Մանուկ հասակից ասեմ, ծառայում եմ եկեղեցում, դաժե այդ ստիպեց էլի, որ հայրենասիրությունը… Տեսնում ես։ Եկեղեցում սարգավակ եք։ Չէ, դպրություն եմ անում, չհասցրեցի այդ աստիճան, ավելի ճիշտ ճեմարան չգնացի էլի, երգել է, նվագել է, որ եկա։ Ռաֆայել ջան, շատ գեղեցիկ տեմբր ունես, շատ զուլալ ձայն ունես, շատ լավ բնություն ունես, ամեն դեպքում երգիդ համար շնորհակալություն, ես կզասեմ այո։ Շնորհակալ եմ։ Միանշանակ այո։ Անչափ շնորհակալ եմ։ Ես էլ եմ ասում այո։ Շնորհակալ եմ անչափ։ Շատ ապրես, այո։ Անչափ, անչափ շնորհակալ եմ, մերսի շատ։ Մենք ենք շնորհակալ։ Սար ինչ կատարվեց, հատկապես Շուշանիկը, սենց աշատ քեզ շնորհավորում եմ, ապրես, ինչ կասես քո երգեցողության մասին։ Ճիշտ ասած, հուզվածությունը մի քիչ, ձեր ասածը մի քիչ շատ է, ջանս դողում էր, բայց ընդհանուր, որ ասեմ, որ տենց իմ ուզածով է չէ, բայց շնորհակալ եմ էլի անչափ, ժուրից էլ, բոլորից էլ, հանդիսատից էլ։ Դու շատ տաղանդավոր ես և համեստ, իսկ ես շատ եմ հարգում տաղանդավոր և համեստ մարդկանց, քեզ շնորհավորում եմ ևս մեկ անգամ, ապրես։ Հոգես։ Հոգես։ Անցել եմ հոգես, 4 այոյով անցել եմ հոգես։ Շնորհավորում եմ։ Մերսի հոգս ջան, անցել եմ, գերազա, դնդիր անցել եմ, անցել եմ 4 այոյով։ Ընդհանուր իմ ելույթից, որ ասեմ անչափ գոհ եմ, չէ, որոշ չափի հուզվածություն կար, մի քիչ ջանս էր դողում, բայց ընդհանուր շատ լավ էր, անչափ շնորհակալ եմ։